Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում լուսնային 14-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է դեկտեմբերի 6-ին ժամը 15:49-ից մինչև դեկտեմբերի 7-ը ժամը 15:06-ին։ Լուսինը երկվորյակում է դեկտեմբերի 6-ին ժամը 00:49-ից մինչև դեկտեմբերի 9-ը ժամը 11:49-ին։ Պրոֆեսիոնալիզմի և հմտությունների կատարելագործման օրն է։ Ավելի շուտ կյանքի իմաստի որոնման և ինքնակատարելագործման օրը։ Ոչ մի դեպքում չպետք է գործեք պահի ազդեցության տակ, քանի որ կարող եք սխալներ անել և հայտնվել ամենաանելանելի դրության մեջ։ Կարող եք զգալ ձեզ ավելի ցածր, ձեր ինքնագնահատականը քիչեցնեք։ Կարող եք ասել, սա չի ստացվում մոտս, նա չի ստացվում, իմ ձեռքից ոչինչ չի գալիս և նման այլ մտքեր։ Դա կապված կլինի հոգեբանական ճնշման հետ, որն այսօրվա հետ է կապված։ Բայց դժվար թե կգտնվի այնպիսի մարդ, ով իրենից բացարձակապես գոհ է։ Պարզապես այսօր կարող է դա ավելի շատ զրվել, և ինչպես փորձն է ցույց տալիս, լուսնային այս օրերին ավելի շատ են մարդիկ ինքնասպանության փորձ անում, կամ անգամ մտածում դրա շուրջ։ Պարզապես պետք է ինքներդ ձեզ ասեք, որ դա այդքան էլ մռայլ չէ, որ բոլորը չէ, որ իդեալական են, և միշտ չէ, որ բոլորի մոտ ամեն ինչ ստացվում է, կամ որ շատերն են բաժանվում իրենց սիրելիներից։ Ուստի յուրաքանչյուր իրավիճակից դուրս գալու ելք կա, և կա այնքան, որքան մարդը ողջ է։ Այս կյանքը պայքար է, գալիս ենք և անցնում փորձությունների միջով և հեռանում, այնպես որ այս կյանքում պետք է ապրել այնպես, որ մեր կյանքի սխալների կարման չանցնի սերնդե սերունդ։ Երբ մենք բացահայտենք մեր անհատականությունը, այդ դեպքում կհասնենք արդյունքների, նաև կհասնենք հաջողության։ Այսօր մարդիկ իրենց կյանքը թողած ուրիշի կյանքով են ապրում, իր կյանքով տարապում և ուրախանում, բայց չենք հասկանում, որ մեր կյանքն է մեր կողքով անցնում, որ պետք է մեր մտքերը հավաքել, մեր ուժը կարգի բերել, որպեսզի ունենանք այն, ինչ ցանկանում ենք։ Մենք ինքներս մեզ պետք է հասցնենք ինքնակատարելագործման, պայքարենք մեր բացասական մտքերի դեմ։ Սա ավելի շատ է արդյունավետ, քան մելամաղձության մեջ ընկնելը։ Այսօրը կարող է վատ անդրադառնալ մեր տրամադրության և առողջության վրա։ Ուստի ուշադիր եղեք նաև ձեր առողջությանը։ Կա միայն մեկ փրկություն, որ ինքներդ ձեզ ասեք, որ այսօրվանից ապրելու եք ուրիշ կյանքով, մտածելու եք ուրիշ կերպ, և ինձ մոտ ամեն ինչ լավ է ստացվելու։ Այսօր լավ է անգամ նոր գործ սկսելու համար։ Նման հնարավորությունը հարկավոր չէ բաց թողնել, հատկապես լավ է սկսել լայնածավալ ծրագրեր, քանի որ այսօրվա սկսված գործերը հաջող կզարգանան և հաջողություն կունենան մոտակա 6 ամսում։ Այսօրը այդքան էլ հարկավոր չէ շատ հեղուկ օգտագործել, նաև այնպիսի սնունդ ուտել, որին այդքան էլ ծանոթ չեք, քանի որ կարող է օրգանիզմը չընդունել դա։ Հղիություն. Այսօրվա բեղնավորված երեխան շատ ուժեղ կապ կունենա այլ աշխարհի հետ։ Իր նախնիները իրեն շատ կօգնեն, կբռնեն ձեռքը ամեն սխալ դեպքում և կառաջնորդեն իրեն, բայց հարկավոր չէ մտածել կհղիանամ այսօր, թե ոչ։ Այսօրվա ծնվածների ճակատագիրը շատ կօգնի, ճակատագրի օգնությամբ իրենք բոլորը առաջատարներ կլինեն։ Իրենք միշտ կոչում են ունենում և անցնում են բոլոր խոչընդոտների միջով, ասես ոչինչ չի էլ եղել։ Նրանց բնորոշ է գերելու կարողությունը և հեշտություն մարվում ցանկացած իրավիճակի։ Իրենք միշտ բարձրանում են և էլի բարձրանալու տեղ ունեն։ Ներկուս նրանք շատ մաքուր են ցանկացած խաբեության և կեղծիքի հանդեպ անընդունելի։ Այսօրը ծնված մարդիկ անպայման կոչումներ են ունենում։ Միշտ պատրաստ են գնալ դեպի բարձրունք, միայն հարկավոր է դրդել նրան դեպի դա։ Նրանք խորամանկ են, կարող են գերել մարդկանց, նաև լուսինն իր ազդեցությունն ունի այս մարդկանց վրա։ Այս մարդիկ միշտ հեղինակություն են փնտրում, չնայած որ մարդիկ իրենց համարում են շատ կարևոր մարդ, քանի որ նրանք գրավում են մարդկանց և կարողանում առաջնորդել իրենց։ Իրենք ինքնակատարելագործվում են և հանում են իրենց միջից ամեն չար հակում։ Այսօր կարող եք ամեն ինչ ուտել։ Նուշը շատ օգտակար կլինի, եթե իհարկե հորմոնների հետ կապված խնդիր ունեք, ապա դա հրաշալի միջոց է բուժելու համար։ Օրինակ, 1 կամ 2 հատ նուշ կարող եք ուտել օրեկան։ Միայն հիշեք, որ շատ հեղուկ չի կարելի օգտագործել, նաև պետք է հրաժարվեք շատ քաղցր ուտելիքներից։ Եթե քաղցրի հակում ունեք և շատ եք ուզում ուտել, ավելի լավ է նախապատվությունը տալ բեզեներին կամ սուֆլեներին։ Սանրվածք. Կարող է այսօր չկարողանալ կենտրոնանալ, թե ինչ սանրվածք եք ուզում անել։ Այսօր ավելի լավ է ձեռք չտալ ձեր մազերին, թող մնան այնպիսին, ինչպիսին որ կան։ Կարող է որոշ
Շփոթություններ եւ անհարմարություններ առաջանան, եթե իրենց ձեռք տաք։ Կսկսեք կասկածել ձեր գործողությունների ճշգրտության մեջ, ձեր ծրագրերի հարցումներ։ Կարող են առաջանալ ճնշման տատանումներ, կարող է ամեն ինչ ընկնել ձեր ձեռքից, ձեզ թույլ զգաք, մի խոսքով հարկավոր չէ ոչինչ անել այսօր ձեր մազերի հետ։ Մի կտրեք եւ մի հարդարեք։ Ավելի լավ է, եթե բիզնես չունեք, զբաղվեք ձեր հոբիով, այսօր հարկավոր չէ ձեռքերը ծալված նստել։ Մազերի ներքում կարող եք թարմացնել ձեր մազերը, բայց երանգները մի փոխեք։ Ներկեք միայն արմատները, եթե դրանք ձեզ անհանգստացնում են։ Կարող եք որոշ մուսեր օգտագործել ժամանակավոր երանգ ստանալու համար։ Սովորաբար այսօրը լավ է մազերը ուղիղ գծով բաժանելու համար։ Բիզնես եւ աշխատանք։ Այսօրվա սկսված ցանկացած գործ հաջողություն կունենա։ Կարող եք մասնակցել որոշ դասընթացների, սեմինարների եւ այլն։ Հիանալի օր է ձեր սիրելի զբաղմունքով զբաղվելու համար, ինչպես նաև ձեր տաղանդներն ու կարողությունները զարգացնելու համար։ Եթե անգամ վստահ եք, որ ձեզ մոտ ոչինչ չի ստացվի, ապա միևնույն է, պետք է սկսեք։ Ինչպես ասում են, եթե աչքերը վախենում են, ապա ձեռքերով արեք։ Բարենպաստ օրեգործնական հարաբերությունների ճամփորդությունների համար միայն հարկավոր է զգուշություն եւ մանրակրկիտ ուսումնասիրություն ամեն ինչում։ Անձնական կյանք։ Լուսնային 14-րդ օրը մարդիկ հակված կլինեն ավելի շատ աշխատելուն, քան որևէ սիրային հանդիպումներին։ Նրանք կնախընտրեն աշխատել, այնպես որ այսօր մի նեղվեք եւ մի նեղացեք ձեր սիրելիներից, եթե իրենք կարևորություն տան աշխատանքին, բայց միայն այսօր։ Ոմանք կցանկանան մասնագիտական ձեռքբերումների հասնել, ոմանք կցանկանան տունը կարգի բերել կամ երեխաների կրթությամբ զբաղվել, բայց ոչ սիրային հանդիպումներ ունենալ։ Այսօր բարենպաստ օր է գուշակությունների համար, բայց ոչ հայելու հետ կապված։ Փորձեք ուրիշ հայելիներում քիչ նայել։ Նաև այսօրվա երազները կկատարվեն միայն այն դեպքում, երբ դուք ոչինչ չփոխեք ձեր կյանքում։ Դրանք ձեզ հուշում են, որ պետք է ուրիշ կերպ ապրել։ Այգեգործություն։ Այսօր բույսերը ջրելն անցանկանելի են։ Առողջություն։ Այսօր ուշադրություն դարձրեք ձեր ոտքերին, մատերին, ուսերին, շնչառական ուղիներին, բրոնխներին, թոքերին, նյարդային համակարգին եւ վերջավորություններին, ինչպես նաեւ մազանոթներին։ Նաեւ խոսեմ, Լուսինե Եկվորյակ նշանում է, ինչ է սպասվում։ Եկվորյակները դա Մերկուրի մոլորակն է ղեկավարում։ Այս օրերին ավելի շատ կլինի խոսակցություններ, տեղեկություն, հաղորդակցություն, շատ մտքեր եւ խոսքեր կլինեն։ Մտավորականների, լրագրողների օրերն են։ Լուսինը Եկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու, կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն, ճամփորդություններ եւ քննարկումներ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել։ Լավ օրեր նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու եւ միտք։ Զգուշացեք դրամապանակներից, այս օրերը բարենպաստ են նաեւ գողերի համար։ Աշխատանք եւ կարիերա։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության եւ գիտության հետ։ Ուստի ռադիոյի հեռուստատեսության, կրթության կապի, երթուղու եւ տրանսպորտի աշխատակիցները կհասնեն ավելիին, քան երբևէ։ Ակտիվանում են առևտուրը, նաեւ տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթերով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է նաեւ մանկավարժների համար։ Ֆինանս. Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ, առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները, նաև տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ նաև կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր կնքելու, քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պետություններ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ եւ ավտոմեքենա։ Սեր եւ հարաբերություններ։ Նման օրը սիրային հարաբերությունն ավելի հեշտ է սկսել, ոչ թե կրքոտ հայացքով, գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումով։ Այնուամենայնիվ, այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների, մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկեր կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից։ Ավելի հավանական է, որ այս օրերին ձեզ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաները իրենց պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը։ Չափազանց շատ հարցեր են տալիս, չեն կարողանում տեղում նստել։
Նրանց ասել, որ լռեն, կնշանակի պայքարել հենց Մերկուրի հետ։ Պատասխանեք նրանց հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները շրջապատող աշխարհի մասին։ Այս օրերին միտքն ընդունակ է ընկալելու։ Սովորացրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ ինտելեկտը զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ, վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել և պատմել որևէ հեքիաթ, բանաստեղծություն։ Փորձեք դա անել ինքներդ։ Առաջարկեք ստեղծել վեբ կամ արկածային ֆիլմ։ Քաջալերեք և գովաբանեք նրանց։ Մեծահասակները նույնպես դրա կարիք ունեն։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժեղին։ Առողջություն և գեղեցկություն։ Ավելի շատ շարժվեք, եղեք դրսում, հեծանվով վազքով, զբաղվեք թենիսով, բակմինտոնով, վազք, այրոբիկա, բասկետբոլ։ Այս շրջանը կատարյալ է արոմատերապիայի, ռուսական բաղնիքի և սաունա այցելելու համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հետ և հատկապես կույսերն ու ձկները։ Կարող են օգտվել ոտքերի տակ լոգանքներից, ազդրի հատվածում լոգանքներից նաև։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը, ցանկալի չէ քայլել և լողալ։ Փորձեք հնարավորին ձեռքերին և ոտքերին ուշադիր լինել։ Չծանրաբեռնեք նաև ոտքերը, շատ մի կանգնեք կամ քայլեք և հագնվեք տակ։ Անհրաժեշտ է նաև խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից, օրինակ գրամեքենայով գրելուց կամ համակարգչով շատ չեք կարող գրել։ Խորհուրդ չի տրվում ձեռքով մեծ տեքստեր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ երկվորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։ Դիետա և սնուցում։ Երկվորյակների օրերին օրգանիզմը ճարպերի կարիք ունի։ Կարելի է ուտել միս, կաթ, պանիր, հիմնականում դրանք պետք է լինեն բուսական ճարպեր, որոնք բավարար քանակությամբ առկա են ընկույզում և բուսական յուղում։ Հնարավորության դեպքում ավելի շատ ժամանակ անցկացրեք մաքուր օդում, նաև օգտակար են շնչառական վարժությունները։ Շարժուն ապրելակերպ վարեք, ավելի հաճախ եղեք դրսում, շփվեք մարդկանց հետ։ Դիետան պետք է ներառի վարունգ, ոլոր, թթու և տտիպ համ ունեցող մրգեր, ինչպես նաև ձավարեղեն։ Առավոտյան պետք է առատ նախաճաշել, իսկ մայրամուտից հետո խորհուրդ չի տրվում սնվել։ Սանրվածք և խնամք։ Այս ընթացքում խորհուրդ չի տրվում մատնահարդարում պիտի կյուր անել, եղունգների երկարացում, նարաշիվանյա, հոնքեր ձևավորել, թարթիշների ծայրերը ոլորել, մազերը կտրել և ներկել։ Լուսնի դիրքը բանապաստ է մի շարք մարմնամարզության համար, դեմքի և ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում հնարավոր է շտկել կզակի ձևը, կոսմետիկ պատրաստուկներից նախընտրելի են թեթև արագ ներծծվող, խոնավեցնող և սնուցող քսուկները, բուսական էքստրակտներով և հացահատիկի ծիլերի բիոակտիվ հավելումներով։ Կոսմետալոգիա։ Այս ընթացքում գել և այլ արհեստական եղունգներ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բանապաստ է կարճատև ծոմ պահելու, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզությունների համար։ Հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման ուղված պրոցեդուրաները։ Կոսմետիկ միջոցներից նախընտրել են թեթև արագ սնվող, խոնավեցնող քսուկները, ինչպես նաև մաշկը ճաքելու միջոցները։